ցես տարինով քնավարտվում է, ինչ որ արձագանք ստանում եք դուք պաշտպանության նախարարության կողմից կամ ընդհանրապես տարին վերջանում է պաշտպանության նախարարությունից, դատախազությունից, քնչական կոմիտեից, քնիչներից, ի վերջո ոչ մի պաշտոնյա մարդկանցից ոչ մեկը մաթեմատիկ չի ուզում խփի։ Մենակ իրանք ուրախանում են իրանց տոնածառով, բայց չեն մտածում, որ այս Սևազգեստ մայրերը կանգնած իրանք էլ էին ուզում ի վերջո այդ տոնածառով իրանք էլ ուրախանային։ Մենակ այն չէր, որ երեխեքի գլուխները կերան, կարճին, կոծքին ու քծին կողքին, բայց պիտի ընթացք տան, պիտի կարողանան ինչ որ մի գործի ընթացք տան, կարողանան այդ գործը բացեն, անողին պատժեն, վերեն հրապարակում ոչ թե տոնածառը դնեն, այլ ամեն մի հրամանատար սպա, եթե զինվորի կյանքը խլելա, այս տոնածառի տեղը պիտի վերեն ձերքերը կտրեն, որ դաս լինի, այն մնացած իրա ձեր չվարձնեն։ Թե չէ տարին մեր համար սկիզբն է, վերջն է, գալիս է, վերջանում է, դի մեր տղաների գործերին ոչ մի օգուտ չի տալի։ Այսինքն լռություն է, հա, տիրում, ոչ մի արձագանք չկա։ Ոչ մի բան, ոչ մեկը մաթեմատիկ չի խփում։ Իրանք ամսու 21-ին տոնածառ են վառելու, իսկ 21-ին իմ տղայի 9 տարին է դառնալու։ Հիմա ում համարա ուրախություն։ Իրաց համար։ Բայց ոչ իմ համար։ Իմ տղեն այսօր 9 տարի է հողի տակն է։ Բայց իրանց համար այս տոնածառը ոչ մեկը պատասխան չի տա։ Ոչ մեկը չի ուզում, որ ինչ որ մատները մատների խփեն, մի հատ զինվորի գործ վերանային, վերաբացեն, ասեն այս գործը դի բացի։ Ձեր չի տալի։ Ինչու ձեր կարծիքով ձեր չի տալի։ Ինչու, որովհետև ինչքան էս հանցագործները կան, ինչքան օլիգարխ կա, զինվորով իրանք փող են աշխատում։ Գումար են աշխատում ու լափում են։ Հլա ամեկի տակի մեքենաները նայ ու իրանց տակի տուն ու տեղը նայ, այդ ինչով են աշխատում իրանից։ Եկեք սկսենք նախարարներից։